Անցնող շաբաթվա մարզային իրադարձություններով եթերում Լոռու մարզպետարանի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետարանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Նախայն մասին, թե ինչ ենք պատրաստվում ձեր ուշադրությանը ներկայացնել առաջիկա րոպեների ընթացքում։ Լոռի ՊԱԿ-ի բարեկամությունը շարունակվում է, կողմերը կշարունակեն համագործակցել ֆրանկոֆոնիայի զբոսաշրջության և անասնապահության ոլորտներում։ Ալավերդիում հանդիսավորությամբ բացվեց Թումանյան աշխարհ զբոսաշրջային կենտրոնը։ Հայաստանի դրամաշրջանառության պատմությունը ֆինանսներ բոլորի համար։ Կենտրոնական բանկը լոռացիներին է ներկայացնում ազգային դրամի պատմությունը։ Վերանորոգման աշխատանքներ Վանաձորում և Ալավերդիում։ Մերօրյա հերոսի հայրենասիրական սխրանքը մեծ արման երեկո Դսեղի մշակույթի կենտրոնում։ Կարտոֆիլի բերքահավաք Ստեփանավանում և Տաշիրում, գյուղացիները դժգոհ են ստացված բերքից։ Աշխատավարձ սեփական հողում աշխատելու համար, աջակցություն սարչապետի նպաստառու ընտանիքներին։ Եվ ճանաչենք Լոռին ու լոռացիներին, արծվային թռիչք Արտեմ Միկոյան։ Սեպտեմբերի 21-ից 23-ը երրորդ այցով Լոռու մարզում էր Ֆրանսիայի ՊԱԿ-ի ռեգիոնալ խորհրդի նախագահի առաջին տեղակալ Պատրիկ Ալմանի ղեկավարած պատվիրակությունը։ 2012 թվականին, երբ Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանը և Ֆրանսիայի ՊԱԿ-ի ռեգիոնի ղեկավար Միշել Վոզելը ստորագրեցին 2012-2015 թվականների երկու մարզերի համագործակցության շրջանակային պայմանագիր, որը նախատեսում էր Լոռում ներդրումային ծրագրերի իրականացման ֆրանկոֆոնիայի զբոսաշրջության և անասնաբուծության զարգացման բնագավառներում։ Տարիների ընթացքում մի շարք նախագծեր իրականացվեցին 3 տարի անց Լոռու մարզպետարանի նիստերի դահլիճում դարձյալ կնքվում է համաձայնագիր 2015-2017 թվականների համար։ Այսպիսով համագործակցության նոր փուլ, արդեն գրանցված հաջողությունների կողքին բարեկամ և գործընկեր կողմերը միմյանց շնորհավորում են և փոխանցում հուշանվերներ։ Պրովանս Ալպեր Լազուրիապ ռեգիոնի պատվիրակները հայտնեցին իրենց համոզվածությունը, որ տարեց տարի համագործակցության շրջանակները կընդլայնվեն։ Պատրիկ Ալմատն իր երախտագիտությունը հայտնեց նաև Արթուր Ալբանդյանին հյուրընկալության և ջերմ ընդունելության համար, նշելով, որ Լոռու մարզը Պրովանս Ալպեր Լազուրիապ ռեգիոնի լավագույն և անփոխարինելի գործընկերն է։ Մենք համագործակցում ենք արտասահմանյան 18 երկրների մարզերի հետ, բայց մարզային մակարդակով Հայաստանում Լոռին առաջինն էր և արդեն մոտ 18 տարի է այս համագործակցությունը, և դուք մեր ամենահին գործընկերն եք, հայ համայնքը մեր ռեգիոնում ունի իր հատուկ ու պատվավոր տեղը, և միայն մարսելում ամեն 10-րդ բնակիչը հայ է։ Մարզի ղեկավարն էլ դարձյալ կարևորեց գործընկեր կառույցի մեծ դերակատարությունը մարզում զբոսաշրջության, գյուղատնտեսության և ֆրանկոֆոնիայի զարգացման գործում։ Գրքի գաղափարը ուղիղ 3 տարի մեզ տանջում էր անկեղծ ասած, որովհետև Լոռու մարզում այս կարգի գիրք չունենք, հիմնականում նաև առաջացավ գաղափարը, երբ որ մեր ֆրանսիացի գործընկերների հետ որոշեցինք, որ ቱրիզմը մեր տնտեսության զարգացման ամենակարևոր ճյուղերից է լինելու, և մեր գործընկերները խոստացան, որ մեզ անպայման կօգնեն, և այդ գաղափարի հետ ծնվեց նաև այս գիրքը։ Ներկաներին ներկայացվեց նաև Լոռու մարզի ագրոտուրիզմի և կրթական ծրագրերի իրականացման ընթացքը։ Հետագա անելիքները ևս օրակարգային էին։ Այս ծրագրերը ՊԱԿ-ի ռեգիոնի հետ համագործակցությամբ Կրիպտ գործընկեր կազմակերպության կողմից են կյանքի կոչվել։ Հանդիպման ավարտին մամուլի ասուլիսի ընթացքում լրագրողները պատվիրակության ղեկավարին և մարզպետին հարցեր ուղեցին։ Օրվա ավարտին էլ հյուրերը եղան Վանաձորի թիվ 18 միջնակարգ դպրոցում, ծանոթանալով ֆրանսիական ցավեր առանց սահմանի կազմակերպության գործունեությանը։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մասպետանի ժամ։ Նոր համաձայնագիր կնքելու նախորդային ֆրանսիացի գործընկերները Ալավերդի քաղաքում մասնակցեցին նաև Թումանյան աշխարհ միջհամայնքային կենտրոնի բացման հանդիսավոր արարողությանը, ապա եղան Հաղպատում և Թեղուտի լեռնահանքային համալիրում, որտեղ քննարկվում է արդյունաբերական ቱրիզմի զարգացման հնարավորությունը։ Լոռու մարզի և ՊԱԿ-ի ռեգիոնի միջև ստեղծված համագործակցության շրջանակներում Ալավերդիում կյանքի կոչվեց Թումանյան աշխարհ զբոսաշրջային կենտրոնի բացման ծրագիրը։ Զբոսաշրջային այս կենտրոնի օգնությամբ դեպի ቱրիզմի զարգացում կգնան ոչ միայն ծրագրում ընդգրկված 7 համայնքներն, այլև ամբողջ մարզը, քանի որ տարածաշրջանում եղած պատմական արժեք ներկայացնող կոթողներն ու բնությունը ቱրիզմի զարգացման նախադրյալներն են։ Այս ծրագրի շրջանակներում ՊԱԿ-ի օգնությամբ կազմակերպվել է նաև 10-ից ավելի զբոսավարների վերապատրաստում կենտրոնի բացման արարողության ընթացքում հանձնվեցին նաև վերապատրաստման դասընթացների վկայականները։ Եթե վերջին 5 տարիների առումով մենք տուրիստների քանակի հաշվարկ կատարենք, ապա պետք է ասեմ, որ տուրիստների քանակը ոչ թե կրկնապատկվել, այլ եռապատկվել է, իսկ մեկ տարվա ընթացքում 18%-ով աճել է տուրիստների քանակը։ Սա խոսում է այն մասին, որ տուրիստական կենտրոնը իրոք ճիշտ տեղին այսօր վերանորոգվել է, կառուցվել է, աշխատում է։ Թումանյան աշխարհ զբոսաշրջային գրասենյակի նպատակը տարածաշրջանում
շրջան եկած զբոսաշրջիկին այստեղ հնարավորինս երկար պահելն է։ Դրա համար մշակվել են տուրիստական փաթեթներ, որոնք հետաքրքիր կլինեն ինչպես տարեց, այնպես էլ երիտասարդ զբոսաշրջիկների համար։ Մենք մշակում ենք տուրեր, մշակում ենք այլարշավների երթուղիներ, որ առաջարկենք, նաև համագործակցության շրջանակներում այլ հետաքրքիր ծրագրեր են մշակվում, որ հետագայում հուսով եմ կիրականացվեն։ Թումանյան աշխարհ միջհամայնքային զբոսաշրջային գրասենյակի բացման արարողությունից հետո ֆրանսիացի հյուրերը այցելեցին Հաղպատի վանական համալիր։ ՊԱԿ-ի ռեգիոնալ խորհրդի նախագահի առաջին տեղակալ Պատրիկ Ալմանդը Հայաստանում շատ է եղել, սակայն Թումանյանի տարածաշրջանում առաջին անգամ է, տպավորված է այս շրջանի մշակութային հարուստ ժառանգությամբ։ Այսօր ֆրանսիական կողմը պատրաստ է շարունակել համագործակցությունը Լոռու մարզի հետ և պայմանագիր կնքել նոր ուղություններով։ Մինչ այդ հյուրերը մարզի ղեկավարի ուղեկցությամբ եղան նաև Թեղուտի հարստացուցիչ կոմբինատում։ Ben c'est un jour très contrasté parce que on est venu inaugurer un office intercommunal de tourisme. Սա բացառիկ օր էր մեզ համար։ Այսօր մենք մասնակիցը դարձանք զբոսաշրջային միջմշակութային կենտրոնի բացմանը եւ կարծում եմ, որ սա հենց այնպես չի արվում, քանի որ այստեղ շատ են տեսարժան վայրերը եւ մշակութային կոթողները։ Եվ պայմանագրի մասին երկու խոսք։ Պայմանագրով հիմնականում նախատեսված է երկարաժամկետ պայմաններով համագործակցություն զբոսաշրջության ոլորտում, ինչպես նաև նախատեսում է գործող պայմանների երկարացում։ Բացի այդ, ցանկանում եմ նշել, որ հետագայում ներդրումներ կկատարվեն նաև այլ ոլորտներում, մասնավորապես գյուղատնտեսության։ Ֆրանսիացի հյուրերը շրջեցին հսկա ձեռնարկության արտադրական բոլոր օղակներում, բացահանքում հանքահարստացուցիչ ֆաբրիկայում Պոչամբարում, քննարկեցին արդյունաբերական ձեռնարկության զբոսաշրջային հեռանկարները։ Թեղուտ գործունեությունը նրանց համար հետաքրքիր էր մի քանի տեսանկյունից։ Թեղուտ ՊԱԿ բաժնետիրական ընկերության ծրագրերը, ինչպես էկոտուրիստական ենթակառուցվածքների ստեղծման, այնպես էլ արդյունաբերական տուրիզմի բնագավառում հնարավորությունների ստեղծման համար կարող են այդ համագործակցության տեսանկյունից հետաքրքրություն ներկայացնել։ Մենք ներկայացրեցինք մեր հյուրերին ինչպես արտադրական հզորությունները, այնպես էլ այն կիրառված տեխնոլոգիաները, որոնք հնարավորություն են տալիս պահպանել էկոտուրիզմի բազան և մեր ծրագրերը արդյունաբերական տուրիզմի բնագավառում։ Երորի այցի ավարտին Լոռու մարզի և ՊԱԿ-ի ռեգիոնի միջև ստորագրվեց պայմանագիր, որով կողմերը 2015-2017 թվականներին կշարունակեն համագործակցել նաև ագրոտուրիզմի և կրթական ծրագրերի իրականացման ոլորտներում։ Մերիկոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարզպետարանի ժամ։ Գործատուների հետ համագործակցության ակտիվացման միամսյակի շրջանակներում Վանաձորի տարածքային զբաղվածության կենտրոնի նախաձեռնությամբ Լոռու մարզպետարանի նիստերի դահլիճում տեղի ունեցավ հանդիպում մարզպետարանի և քաղաքապետարանի ենթակայության գործատուների ու գուգարքի տարածաշրջանի 15 համայնքների ղեկավարների հետ։ Սա գործատուների հետ 5-րդ հանդիպումն էր, որի ընթացքում Վանաձորի զբաղվածության կենտրոնի տնօրենը ներկայացրեց զբաղվածության պետական ծրագրերը։ Սեզոնային զբաղվածության խթանման միջոցով գյուղացիական տնտեսությունների աջակցություն ծրագիրն էլ լայն քննարկման թեմա դարձավ։ Նախորդ 4 հանդիպումներին ներկայ են գտնվել 65-ից 70 գործատուներ, այդ թվում դպրոցների, նախադպրոցական ուսումնական հաստատությունների, սպորտ դպրոցների և մշակութային օջախների ներկայացուցիչներ։ Հանդիպումների արդյունքում զբաղվածության կենտրոնը ձեռք էր բերել նաև նոր գործատուներ, ու միջոցով էլ վեր էին հանվել և համալրվել Թափուր աշխատատեղեր։ Նպատակը հետևյալն է, որպեսզի մենք ներկայացնենք զբաղվածության բնագավառում գործող ծրագրերը, դրանք թվով 12-13 ծրագրեր են, և մասնավորապես ավելի լուրջ ուշադրություն դարձնենք սեզոնային զբաղվածության խթանման միջոցով ուրեմն գյուղատնտեսությունային աջակցության ծրագրին։ Գործատուների հետ աշխատանքների ակտիվացման արդյունքում հաջող համագործակցության հերթական կողմն էլ Ազնվածոր համայնքի ղեկավար Նարեկ Հովսեփյանն էր, ով պետական ծրագրերի մասին դեռ անցյալ տարի տեղեկացել էր զբաղվածության կենտրոնի գրություններից, որոշել էին արձագանքել, արդյունքն էլ գոհացուցիչ էր։ Մեր համայնքից այս տարի 20 ընտանիք ընդգրկվել է ծրագրի մեջ, որը կարծում եմ շատ արդյունավետ է։ Իրանք իրանց ուղակի խոտն են հնձել, խոթարկներն են օգտագործել, որը դիմաց պետական միջոցներից նրանց տրամադրվել է համապատասխան գումարներ, որը բավականին լուրջ թիվ ակասում է միջայլաց։ Մեր աշխատանքների ակտիվացման արդյունքում բավականին նորություններ կան աշխատանք փնտրողների համար, և ես կոչ եմ անում աշխատանք փնտրողներին, որպեսզի ավելի ակտիվ լինեն աշխատաշուկայում և մեր հետ հարաբերությունների մեջ։
Հանդիպման ընթացքում ներկայացվեցին համայնքների մասնակցության առաջնահերթությունները, ծրագրի մասնակիցների ընտրության չափորոշիչները, ինչպես նաև խորհրդատվություն տրամադրվեց հող օգտագործողների ցուցակները կազմելու վերաբերյալ։ Հարց ու պատասխանների միջոցով ամփոփվեցին ներկաներին, հետաքրքրող մանրամասներ քննարկվեցին նաև այդ ծրագրերի շրջանակներում հետագա համագործակցության հնարավոր ուղիները։ Անետ Կապետյան, Արմեն Շաբազյան, Մասպետանի ժամ։ Հաջորդ թեմայի մասին. Հայաստանի դրամաշրջանառության պատմություն է ֆինանսներ բոլորի համար ցուցահանդես կազմակերպվեց Վանաձորի Կարլոս Աբովյանի անվան կերպարվեստի թանգարանում։ Այս անգամ Լոռու մարզի բնակիչներին ներկայացվեց ազգային դրամի և դրամաշրջանառության պատմությունը, ինչպես նաև կենտրոնական բանկի գործունեությունը։ Ցուցահանդեսի բացմանը հրավիրված էին դպրոցականներ, ուսանողներ, մտավորականներ, այն կտևի մինչև հոկտեմբերի 1-ը։ Ողջունելով ներկաներին, կենտրոնական բանկի խորհրդի անդամ Արմենակ Դարփինյանը նշեց, որ ցուցահանդեսում ներկայացված է հայկական դրամանիշների պատմությունը, սկսած ամենավաղ ժամանակներից, մասնավորապես ներկայացված ամենավաղ դրամները պատրաստված են մեր թվարկությունից առաջ։ Ներկայացված են նաև վաղ և ուշ միջնադարի առաջին, երկրորդ և երրորդ հանրապետություններում շրջանառված և շրջանառվող դրամներ։ Բացի դրանից մենք կարևորում ենք նաև մեր հանրությանը, բնակչությանը համապատասխան տեղեկատվություն տրամադրելու կենտրոնական բանկի գործառույթների, ֆինանսական ծառայությունների բնույթի, տարբեր ֆինանսական ծառայություններից օգտվելու առանձնահատկությունների վերաբերյալ։ Կենտրոնական բանկի այս նախաձեռնության նպատակն է նմանատիպ հնարավորություններ ընձեռել նաև մարզի դպրոցականների ու բնակիչների համար։ Բանն այն է, որ մայրաքաղաքի բնակիչներն ու երիտասարդները հնարավորություն ունեն կենտրոնական բանկում ծանոթանալ գործունեությանը և ցուցանմուշներին, իսկ շրջիկ ցուցահանդեսը հնարավորություններ է ստեղծում նաև մարզերի բնակիչների համար։ Մարզային իշխանությունները խոստացել են կազմակերպել դպրոցականների և ուսանողների այցելությունները։ Կենտրոնական բանկի թողարկումներն են շատացել և այդ ցուցադրանքը իսկապես շատ մեծ է ու դրամաշակվել է։ Ազգային դրամի պատմության վերաբերյալ ցուցահանդես Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի կողմից առաջին անգամ Վանաձորում բացվել է 2005 թվականին, իսկ ընդհանրապես նման ցուցահանդեսներ կազմակերպվել են Ստեփանակերտում, Իջևանում, Եղեգնաձորում, Գյումրիում և Հանրապետության այլ քաղաքներում։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարզպետարանի ժամ։ Մարզերի համաչափ զարգացման ծրագրով սկսվել և շարունակվում են Վանաձորի 31-րդ նախադպրոցական ուսումնական հաստատության նորոգման աշխատանքները։ Կրթօջախում գոհ են իրականացվող աշխատանքներից և մտածում են նոր միջոցներ գտնել հանդիսությունների դահլիճը նորոգելու և նոր գույք ձեռք բերելու համար։ Վանաձորի համար 31 նախակրթական ուսումնական հաստատությունը 1988 թվականի երկրաշարժից դարձել էր վթարային։ 1993-ի դժվարին տարիներին շենքը նորոգվեց, վերագործարկվեց։ Նախակրթարանն աշխատում է կերծանրաբեռնված, շատ են նաև ենթագրված երեխաները, որոնք առայժմ մանկապարտեզ հաճախելու հնարավորություն չունեն։ 2015 թվականի առաջին կիսամյակում Հայաստանի Հանրապետության պետական բյուջեից առաջինը մեզ հատկացվեց գումար հիմնակ 4 օբյեկտների, 3 օբյեկտների համար, ուրեմն դա թիվ 131 նախակարթական դպրոցներ, մանկապարտեզը, Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի Վանաձորի մասնաճյուղը 25 միլիոն և Հայաստան Հանրապետության գեղագիտական ազգային կենտրոնի մասնաճյուղի վերանորոգման գումարները, ինչպես նաև Վանաձորի գյուղատնտեսական քոլեջի։ Շենքի նորոգման խնդրանքով Սուսաննա Գրիգորյանը սեփական նախաձեռնությամբ տարիներ շարունակ դիմել է պատկան մարմիներին, և այս ամռանը մարզերի համաչափ զարգացման ծրագրով սկսվել է նախակրթարանի առաջին մասնաշենքի նորոգման աշխատանքները։ Մինչ օրս շնորհական աշխատանքներ չի կատարվել, միջամտություններ չի կատարվել, բայց տարիների ընթացքում շենքը աշճանաբար քայքայվել, ահավոր գրշ տեսքեր ստացել, որքան էլ մանկավարժական անձնակազմը ջանում էր ուսումնադաշնակցական աշխատանքները կազմակերպել լիարժեք, սակայն նրանց աշխատանքը չէր համագործակցում միջավայրի հետ, գորշ տեսարանների հետ, որտեղ ամբողջ պատերը խոնավությունից քայքայված, անհրապույր։ Նախատեսվում է, որ մինչև ջառուցման ժամանակաշրջանի սկիզբ աշխատանքները կավարտվեն և երեխաներն արդեն հնարավորություն կունենան նախադպրոցական կրթություն ստանալ գեղեցիկ ու բարեկարգ շենքում։ Չերը բավականին մոտ են գտնվում գրունտին և ամբողջ պատերը թրջված էին, որի համար մենք կատարել ենք համապատասխան միջոցառումներ։ Աշխատանքների բավականի մեծ ծավալ արդեն կատարվել է, մոտարապես 40-50%, հիմնականում տանիքի վերանորոգման աշխատանքները կարելի ասել ավարտված են, այժմ ընթանում է ներքին հարդարման աշխատանքներ։
Սակայն նորոգման ծրագրով նոր գույքի ձեռքբերում նախատեսված չէ, եթե դոնոր կազմակերպությունները եւ հովանավորները միջազգով խնդրի լուծելու տնօրենի ծրագրին անհաջողության մատնվեն, ապա ստիպված կլինեն նորոգված մասնաշենքում կրկին օգտագործել 50-ամյա վաղեմության կահույքն ու ինվենտարը։ Տնօրենը հաջորդ տարիների համար մեկ այլ նպատակ է ունի։ Իմ միակ ցանկությունն է այդ ավերոածության վերածված նախկին կասատան տարածքը դարձնել հրաշալի խաղահրապարակ մեր նախակրթանի երեխաների համար։ Ցանկանում եմ, ուզում եմ, պիտի գնամ մինչև վերջ, որ հասնեմ նպատակին՝ ի բարօրություն այս նախակրթանի երեխաներին, ի բարօրություն հետո հաճախող երեխաներին, ի վերջո սա թաղամասի համար է, սա մանկության համար է, երեխաների համար։ Երկրորդ մասնաշենքում գտնվող հանդիսությունների դալիճն է նախատեսում նորոգել խնայած սեփական միջոցներով։ Հրաչապապին Ալելի Դյոլճյան, Մարսպետարանի ժամ։ Տսերի բնակիչ Կամո Հովսեփյանը մոտ 3 ամիս առաջ է ավարտել պարտադիր զինվորական ծառայությունը, որի ընթացքում իրեն դրսևորել է որպես քաջ և հայրենասեր հայորդի։ Այս տարվա ապրիլի 20-ի լույս 21-ի գիշերը Կամո Հովսեփյանը կանխել է ադրբեջանական հերթական դիվերսիան, սեփական կյանքը վտանգելով պաշտպանել ընկերների կյանքը։ Մեր օրյա հերոսի սխրանքը գնահատելու նրան մեծարելու նպատակով Տսերի մշակույթի կենտրոնում կազմակերպվել էր Կամո Հովսեփյանին նվիրված միջոցառում։ Թե ինչ կարող էին անել հակառակորդի դիվերսանտները պատկերացնելն անգամ սարսափելի է, սակայն բարեբախտաբար սահմաններում ամուր կանգնած են այնպիսի երիտասարդներ, ինչպիսին Կամո Հովսեփյանն է։ Ապրիլի 20-ի դեպքերի մասին Կամոն սառնասրտությամբ է պատմում։ Հակառակորդը փորձում էր ոչնչացնել մեր կոնկրետ տվյալ 116 դիրքի անձնակազմին, ներխուժելով խրամատ, մտադրություն ուներ առաջանալ եւ ոչնչացնել մեր դիրքի անդամներին, բայց այդ ժամանակ ես գտնվում էի դիրքում եւ այդ եւ բարեբախտաբար ես գտնվում էի դիրքում ընդամենը այդքան բան, որ կարողացել ենք ընկերոջս վիրավորել են իրանք այդ պահին։ Ես իրեն քաշելով դեպի խրամաբջիչ սկսել եմ պայքարել։ Կամոյի ծառայությունն անցել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Մարտակերտի շրջանում։ Սահմանից այս կողմ ներթափանցած ու դիվերսանտներն էլ պատրաստված ու մինչև ատամները զինված են եղել, պատմում է Կամոն։ Հակառակորդի հետ պայքարի ընթացքում Կամոն վնասվածքներ է ստացել, հոսպիտալացվել։ Հենց հոսպիտալում էլ նրան այցելել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության նախարարը, գործածխրանքի համար հանձնել հուշանվեր։ Չի ուշացել նաև ԼՂՀ նախագահի արձագանքը։ Ինձ պարգևատրել է Բակո Սահակյանը Լեռնային Ղարաբաղում մարտական խաչ երկրորդ աստիճանի և վերջին մեդալս, որը ստացել եմ մայիսի 21-ի, սեպտեմբերի 21-ին Երևանում Սերժ Սարգսյանը պարգևատրել արիության մեդալով։ Հայրենի գյուղում Կամոն հերոս է, մեր օրյա հերոս, որով բոլորն են հպարտանում՝ ծնողները, հարևանները, բարեկամներն ու ընկերները։ Հերոսները երկնքից չեն ընկնում, այլ նրանց ժողովուրդն է ծնում։ Այդպիսի հերոս ծնել է մեր դսերը, ծնել է, դաստիարակել է և ուղարկել է հայոց բանակում ծառայելու։ Այսօր այդ առումով մենք բոլոր դսեղեցիներս հարգանքի տուրք ենք մատուցում այն լավ մարդուն նրա ծառայության համար, որ իսկապես այսօր մեր հպարտությունն է։ Եվ նրա արարքը, կարծում եմ, դաս կդառնա մեր բոլոր աշակերտների համար, հատկապես այն տղա սովորողների համար, ովքեր վաղթեուշ կրելու են հայոց բանակի համազգեզ և ծառայելու են մեր պետությանը։ 22 ամյա Կամոն Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահների կողմից պարգևատրվել է հարիության մեդալներով, արժանացել մի շարք այլ կոչումների, իսկ այսուհետ նաև Տսեղի պատվավոր քաղաքացի է։ Կամո Հովսեփյանին Լոռու փող մարզպետ Վանիկ Ասատրյանը հանձնեց նաև Լոռու մարզպետի շնորհակալագիրը։ Պաշտպանության դիրքերում ցուցաբերած խիզախությունը և անձնազորության համար պարգևատրում է շնորհակալագիրով մարզպետին։ Մեր օրյա հերոսի սխրանքի ու նրա մարտտեսակի մասին իրենց ելույթներում խոսեցին դպրոցի տնօրենը, ուսուցիչներն ու համագյուղացիները։ Կամոյի գործած սխրանքը հայրենասիրական դաս է ոչ միայն համագյուղացի երիտասարդների, այլ ողջ հասարակության համար, ասում է Սոսեմայրիկ բարեգործական հիմնադրամի նախագահ Մարիամ Ստեփանյանը։ Հայրենասիրությունը գալիս է ընտանիքից։ Եթե յուրաքանչյուր ընտանիք փորձի գոնե օրվա մեջ 10 րոպե խոսել հայրենասիրությունից, ապա այդ տվյալ ընտանիքի երեխան կհասկանա,
կգիտակցի, որ սա է մեր հայրենիքը, մենք ուրիշ չունենք։ Մենք պիտի պաշտպանենք մեր հողը, որևէ մեկը չէ։ Կամոյի մայրը Տիկին Արմինեն որդու հայրենասիրության ու արիության մասին հպարտությամբ է խոսում, փորձելով զսպել հուզմունքը, քանի որ հիշում է դեպքը, երբ վտանգված է եղել որդու կյանքը։ Չեմ կարող նկարագրել ապրումները, չգիտեմ, վերապրեմ այդ ապրումները, շատ հպարտություն էլ կար, բայց այն ապրումները, որը սկզբից ապրեցի, չեմ կարող բնութագրել։ Իհարկե հպարտությունը դրա հետ զուգահեռ։ Կամո մասնագիտության մանկավարժը, սակայն ծառայություն ավարտելուց հետո մտածում են զինվորական դառնալու ու այսուհետևս հայրենիքին ծառայելու մասին։ Մերիկ Օրոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը։ Անկախությունը պահպանելու համար հարկավոր է ազգին նեցուկ և պահապան զինվոր լինել։ Հայ ազգի ինքնուրույն կամքի դրսևորման և անկախության վերահաստատման լուսավոր կետերից մեկը մեր պատմության մեջ անկախության օրն է։ Վանաձորի պաշտպանական կազմակերպության խորհրդում դպրոցականների մասնակցությամբ նշվեց անկախության 24-րդ տարեդարձը։ Միջոցառմանը ամփոփվեց նաև աշակերտների ռազմահայրենասիրական դաստիարակությանը նպաստող միջոցառումներից մեկի գնդակային հրաձգությունից քաղաքի առաջնության մրցումների արդյունքները։ Խաղարկվեց Վանաձորի պաշտպանական կազմակերպության փոխանցիկ գավաթը։ Անկախությունը պահպանելու համար հարկավոր է ազգին նեցուկ և պահապան զինվոր լինել։ Հայ ազգի ինքնուրույն կամքի դրսևորման և անկախության վերահաստատման լուսավոր կետերից մեկը մեր պատմության մեջ դա անկախության օրն է։ Վանաձորի պաշտպանական կազմակերպության խորհրդում դպրոցականների մասնակցությամբ նշվեց անկախության 24-րդ տարեդարձը։ Միջոցառման ամփոփվեց նաև աշակերտների ռազմահայրենասիրական դաստիարակությանը նպաստող միջոցառումներից մեկի գնդակային հրաձգությունից քաղաքի առաջնության մրցումների արդյունքները։ Խաղարկվեց Վանաձորի պաշտպանական կազմակերպության փոխանցիկ գավաթը։ Միջոցառումները հաջողությամբ են միանշանակ պսակում և իրենց արդյունավետությունը ունեն մասնավորապես մեր մատաղ սերնդի դաստիարակության գործում։ Ամփոփելով միջոցառումը, կազմակերպիչները բարձր գնահատեցին աշակերտների ցուցաբերած մասնակցությունը։ Վերջիններս շնորհակալություն հայտնեցին այն դպրոցների զինղեկներին, ովքեր ապահովել էին աշակերտների լավագույն մասնակցությունը առաջնությանը։ Երիտասարդության ռազմահայրենասիրական դաստիարակություն և զինվորական գիտելիքների ուսուցում։ Դա որպես այդպիսին մեր կազմակերպության գլխավոր նպատակն է։ Այսինքն մենք մեր բոլոր հնարավոր միջոցներով աջակցում ենք մեր երկրի պաշտպանունակությանը նպաստելու այդ գործոններին։ Կազմակերպիչները խոստացան նաև, որ հաջորդ տարիներին կընդլայնեն մասնակից դպրոցների ու աշակերտների թիվը, կապահովեն նաև բարձր ցուցանիշներ։ Անետ Կապետյան, Արեն Ավաքյան, Մարզպետարանի ժամ։ Եթերում Մարզպետարանի ժամն է, շարունակում ենք թողարկումը համայնքային նորություններով։ Վերանորոգման աշխատանքներ Վանաձորում և Ալավերդիում, կարտոֆիլի բերքահավաք Ստեփանավանում և Տաշիրում, գյուղացիները դժգոհ են ստացված բերքից։ Աշխատավար սեփական հողում աշխատելու համար աջակցություն սառչապետի նպաստառու ընտանիքներին։ Եվ ճանաչենք Լորին ու Լորեցիներին, Միկոյան եղբայրներ։ Նորօրյա հերոսներ Դսեղում մեծարել են սահմանապահ հերոս Համագյուղացուն և Թումանյանական ավանդական օր Դսեղում։ Ալավերդի քաղաքի 3 բազմաբնակարան շենքերում սկսված են տանիքների վերանորոգման աշխատանքներ, որոնք իրականացվում են մարզերի համաչափ զարգացման 5-րդ հրատապ ծրագրերի շրջանակում։ Վերանորոգման այս փուլում ընդգրկվել են Սանահին Կայարան թաղամասի 44-րդ, Սարահար թաղամասի 2.7B և 2.10A բազմաբնակարան շենքերը։ Ալավերդու քաղաքապետ Կարեն Փարեմուզյանը այս շաբաթ եղավ տեղերում և ծանոթացավ իրականացվող աշխատանքներին։ Աշխատանքների վերահսկողությունը, բացի համապատասխան կառույցներից, իրականացնում է նաև Ալավերդու քաղաքապետարանը և վերահսկողության նպատակով ստեղծված հանձնաժողովը։ Տանիքների խնդիրներին վերաբերվող բազմաթիվ դիմումներ Ալավերդու քաղաքապետարանը հաճախ է ստանում, նշում է քաղաքապետարանի աշխատակազմի քաղաքաշինության և բնակարանային ֆոնդի պատասխանատուն։ Այս տարվա ընթացքում կլուծվի 3 բազմաբնակարան շենքերի խնդիր։ Ի տարբերություն տանիքների հիմնանորոգման նախորդ տարիների ծրագրի, այս տարի տեղադրվող թիթեղները գունավոր մետաղից են, այսինքն ավելի որակյալ են։ Մետաղը ժանգուտում էր, քայքայվում էր, իհարկե դա կապված է մեր բնապահպանական խնդիրների հետ։ Դրա համար որոշում կայացվեց, որ թեպետ գինը մի քիչ թանկանում է, բայց որպեսզի մենք այս հարցին մոտակա 10-15 տարի էլ չանրադառնանք, որոշում կայացրեց, որ բոլոր տարիքները այս տարվանից հետո լինելու են ներկած։
Ստեփանավանի և Տաշիրի տարածաշրջաններում շարունակվում է բերքահավաքը։ Ստեփանավանի տարածաշրջանի Ագարակ համայնքում կարտոֆիլի բերքատվությունից ոչ բոլորն են գոհ, ասում են, որ ակական առումով այս տարվա ստացված բերքը զիջում է նախորդ տարիների բերքին։ Գյուղում տեղադրված հակակարգտային կայանն իր գործն արել է, ասում են գյուղացիները, սակայն բերքատվությունն այս տարի ցածր է, նույնիսկ այն վարելահողերում, որոնք ողոքվում են։ Ագարակում ասում են, որ հաշված հողատերեր են լավ բերք ստացել, դա հավանաբար կապված է ցանկաշրջանառության հետ, որոնք փոքր հողատերերը կատարել չեն կարողանում։ Գյուղացիների մի մասն արդեն իսկ վաճառում է կարտոֆիլը, ասում են այս տարի գնորդները շատ են, գինն էլ նախորդ տարվա համեմատ ավելի բարձր է։ Ամեն ինչ անում ենք, այտենց բան չկա, որ չանենք, քոլի դեղնա, տոթի դեղնա, ամեն ինչ անում ենք, տարին լավը չի լինում, չգիտեմ, թե տարուցա, թե ինչիցա, ես չգիտեմ։ Սարճապետի գյուղապետը առնում են հավաքվել գյուղացիներ, ովքեր ցանկանում են զբաղվել հողագործությամբ ստանալ եկամուտ։ Գյուղացիներին այս հարցում աջակցելու ծրագիր ունի Տաշիրի զբաղվածության կենտրոնը, որի մասնակիցները գյուղացիներին ու գյուղապետին են ներկայացնում սեզոնային զբաղվածության խթանման միջոցով գյուղացիական տնտեսության աջակցության նոր ծրագիրը։ Մեկ ծրագրի արժեքը մինչև 350,000 դրամ է։ Հող օգտագործողին սեփական հողում աշխատելու 1 աշխատանքային օրվա համար տրվում է 4,000 դրամ, սակայն ծրագրում ընդգրկվելու համար ընտանիքը պետք է նպաստառու լինի, ունենա 2 եւ ավելի անչափահաս երեխա։ Ծրագրով հետաքրքրված գյուղացիները սպասում են աջակցության, քանի որ սեփական ուժերով մեծ ավալներով հողի մշակությամբ զբաղվել չեն կարող։ Մեր գալու գլխավոր նպատակը այս գյուղատնտեսության աջակցության նպատակով սեզոնային զբաղվածության ծրագրի մեկնաբանումն ու բացատրումն է։ Գուգարքի տարածաշրջանի Լերմոնտովո գյուղում մշակութային կյանքն ակտիվացնելու համար չկան համապատասխան պայմաններ, ասում է գյուղապետ Էդիկ Չախալյանը։ Ակումբի շենքը վերանորոգման կարիք ունի, առկա է նաև գույքի պակաս։ Նախկին աղմկոտ շենքում այսօր դատարկություն է։ Ակումբի շենքն առայժմ ծառայում է միայն գյուղի տարեցներին, ովքեր այստեղ են անցկացնում օրվա մի քանի ժամը, հավաքում, զրուցում, թղթախաղ ու շախմատ խաղում։ Нужно приобретение мебели, вот это, конечно, всё нужно, столы, вот это усовершенствовать всё это нужно, конечно, чтобы привлекательнее было. Եթերում Մարզպետարանի ժամն է, շարունակում ենք թողարկումը։ Մեկնարկում է մեր ավանդական Edge-ը, ճանաչենք Լորին եւ Լորեցիներին։ Ամերիկացի հանրահայտ նկարիչ Ռոքուել Քենթը բացականչել է. Հայաստանը թանգարան է, բայց երկնքի տակ։ Մեր օրերում նկարչի խոսքը վերածվել է Հայաստանի զբոսաշրջային բրենդի։ Հայաստան, բայց երկնքի թանգարանում Լորին մի յուրահատուկ հարուստ ցուցասրահ է։ Հնևանք, Վանական համալիրի Ստեփանավանի տարածաշրջանի Կուրթան գյուղի վարչական տարածքում։ Կուրթան ձորագյուղ արևածագ եւ աղեկի գյուղերի հարևանությամբ։ Հնևանքի կիրճում ձորագետի աջ ափին։ Կիսավեր համալիրի կազմում 3 եկեղեցիներ են՝ Գավիթ, բնակելի եւ տնտեսական օժանդակ շինություններ։ Գլխավոր եկեղեցին 7-րդ դար, արտաքուստ ուղանկյուն ներքուստ խաչաձև երախորան գմբեթավոր կառույց է։ Արևմտյան ուղանկյուն խաչաթևը չի պահպանվել։ Ավակ խորանին կից ուղանկյուն ավանդատներից հարավայինը ծածկված է խաչային թաղերով, որով խիստ նմանվում է Սանահինի Սուրբ Գրիգոր եկեղեցուն։ Հյուսիսային ավանդատունը ծածկված է կիսագլանային թաղերով։ Գմբեթային փոխանցումը երկշարք տրոմպներով է։ Թմբուկը դրսից ութանիստ է հատած զույգ կիսասյուներին հենվող որմնակամարներով, որոնց կամարամիջոցներում քանդակներ են։ Վանքի հիմնադրման մասին տարբեր վարկածներ կան։ Ըստ դրանցից մեկի վանքը հիմնադրել են հույն կրոնավորները, որից էլ առաջացել է անվանումը՝ Հունավանք, Հնևանք։ Դրա օգտին խոսում էին հանգամանքը, որ հարավային մուտքի վերևում հունական ոճի եռահարկ խաչ կա, որը նաև վրացական եկեղեցուն է հատուկ։ Բացի այդ, գմբեթի քիվիստորին գոտու վրա 19-րդ դարում դեռևս պահպանվելիս են եղել հունարեն և հին վրացերեն խուցուր լեզվով արձանագրություններ, որոնց համաձայն եկեղեցին 1154 թվականին նորոգել է Իվանե Օրբելյան Ամիր Սպասալարի որդի Սմբատը։ Վրացերեն արձանագրությունը դեռևս պահպանվում է։ Արձանագրությունները հիմք են տալիս ենթադրելու, որ վանքը հիմնադրվել է 7-րդ դարում և եղել է հունական, իսկ 12-րդ դարում Լոռին Օրբելյաններին անցնելուց հետո վերակառուցվել է և դարձել է վրացական։ Արևմուտքից եկեղեցուն կից գավտից պահպանվել են միայն որմնախարիսկների մասերը։
Համեմատաբար լավ է պահպանվել եկեղեցուն հարավային կողմից կից կիսաշրջանաձև խորանով գմբեթավոր դահլիճային տիպի եկեղեցին։ Գավթի հյուսիսային կողմի միանավ թաղակապ եկեղեցուց պահպանվել են խորանի մասը և պատերի երկու շարքը։ Գլխավոր եկեղեցու որմերը տեղադրված են երկշարք որմնաստիճանների վրա։ Թեպետ դա ժամանակի ճարտարապետական ընդունված ձևերից է, սակայն կան ենթադրություններ, որ վանական համալիրի գլխավոր եկեղեցու տեղում ժամանակին հեթանոսական մեհյան է եղել։ Համալիրի տարածքում պահպանվել է մի հսկայական երկհարկանի շինության պատեր, որը կրոնական նշանակություն չի ունեցել։ Այդ մասին վկայում են անտաշ քարերն ու խառը տեղադրված դուռ պատուհանները։ Հավանաբար այստեղ բնակվել են հոգևորականները կամ ուխտի եկողների համար ծառայել է որպես կացարան։ 13-րդ դարի որոշ աղբյուրներում հանդիպում է նաև Ձնևանք անվանումով։ Երկու տարի առաջ այստեղ վերականգնողական աշխատանքներ են կատարվել մշակույթի նախարարության կողմից։ Մեր անվանի լոռացիները Էջում այսօր ներկայացնում ենք ավիակոնստրուկտոր Արտեմ Միկոյանին, ով ԽՍՀՄ-ում ռեակտիվ ավիացիայի հիմնադիրներից է։ Ծնվել է 1905 թվականի օգոստոսի 5-ին Սանահին գյուղում։ Նա ընտանիքի 5-րդ երեխան էր, որին կնքում են Անուշավան անունով, հետագայում վերածվում է Արտյոմի կամ Արտեմի։ Արտեմ Միկոյանի գլխավորությամբ մշակված ինքնաթիռներով սահմանվել են 55 համաշխարհային ռեկորդներ, որոնց զգալի մասը դեռևս մնում է չգերազանցված։ Առաջին համաշխարհային պատերազմի օրերին վնասված մի ինքնաթիռ վթարային վայրեջք է կատարում Սանահինի դաշտում, ծայ այլ պատճառ է դառնում, որ Անուշավանը հրապուրվի ինքնաթիռներով։ Ամենատարածված պատմությունը հորս մասին այն է, որ երբ դեռ երեխա է եղել, նրան վստահել են այծերն արածացնելու գործը։ Եվ քանի որ նա իր ամբողջ ժամանակը չէր կարող անցկացնել այծերն արածացնելով, նրան սովորեցնում է արոտավայր գնալու ճանապարհն ու այծերը ճիշտ ժամին ճիշտ տեղում էին լինում։ Ահա այդպես է անցել նրա մանկությունը։ Սա խոսում է այն մասին, որ դեռ այն ժամանակ նա ոչ ստանդարտ ձևով է մտածել և ամեն րոպե ինչ-որ հետաքրքիր բան է հորինել։ 1923 թվականին տեղափոխվում է ավագ եղբոր Անաստաս Միկոյանի մոտ, Տոնի Ռոստով։ Բանակում ծառայելուց հետո տարբեր կուսակցական պաշտոններ է վարում։ 1931 թվականին կուսակցության հանձնարարականով մեկնում է սովորելու Ժուկովսկու անվան ռազմաօդային ինժեներական ակադեմիայում։ 1937 թվականին Խարկովի ավիացիոն գործարանում ստեղծվեց իր առաջին օկտյոբրյոնիկ ինքնաթիռը։ Արտեմը դիպլոմային աշխատանքների ցուցակից ընտրեց թռչող թևը։ 1937 թվականի հոկտեմբերի 22-ին Արտեմ Միկոյանը փայլուն պաշտպանում է դիպլոմային նախագիծը և աշխատանքի է նշանակվում ինքնաթիռաշինության թիվ 1 գործարանում որպես զին ներկայացուցիչ։ 1939 թվականի նոյեմբերի վերջին թիվ 1 գործարանում ստեղծվում է փորձարարական կոնստրուկտորական նոր բյուրո, որի պետ է նշանակվում Արտեմ Միկոյանը, տեղակալ Գուրևիչը։ 1939 թվականին խորհրդային մի շարք ավիագործիչներ գործողում են Գերմանիա ծանոթանալու այդ երկրի ավիացիոն տեխնիկային։ Պատվիրակության կազմում էր նաև Արտեմ Միկոյանը։ Մոսկվա վերադառնալուց հետո ընդամենը 4 ամսվա ընթացքում ստեղծվում են նախ Միգ-1-ը, ապա Միգ-3-ը, որը անուն ու փառք է բերում նորաստեղծ կոլեկտիվին։ Պետական հանձնաժողովի որոշմամբ Միգ-3-ը ստացան սերիական արտադրության թույլտվություն։ Միգ-3 ինքնաթիռը այն ժամանակների համար ամենաարագաթիռ և ամենաբարձրահաս գործանիչն էր։ Խորհրդային միությունը և Ռուսաստանը ունեն իրենց երկու գլխավոր զինվորական բրենդը, դրանցից մեկը ԱԿ-ն է, մյուսը Միգ-ը, որի հեղինակը Արտեմ Միկոյանն է։ Սրանցով մենք հպարտանում ենք։ 1946 թվականից սկսած արտադրվել է ռեակտիվ Միգ-9-ը, իսկ մեկ տարի անց Միգ-15-ը, այն մի քանի տարի համարվում էր աշխարհի ամենակատարյալ գործանիչը։ 1949-ից 1970 թվականների ընթացքում միմյանց հաջորդեցին Միգ-17, Միգ-19, Միգ-21, Միգ-23, Միգ-25 գործանիչները։ Արտեմ Միկոյանի ստեղծած Է-266 կոնստրուկցիայի ռեակտիվ ինքնաթիռով սահմանվել է մի շարք համաշխարհային ռեկորդներ։ Բացի մեծ գիտնական լինելուց, Արտեմ Միկոյանը եղել է նաև պետական հասարակական գործիչ, ընտրվել է ԽՍՀՄ Գերագույն խորհրդի մի շարք գումարումների պատգամավոր, իսկ 1954 թվականին Խորհրդային Սոցիալիստական Հանրապետությունների Միության Գիտությունների Ակադեմիայի անդամ։ Աշխարհահռչակ կոնստրուկտորը 7 անգամ առանձնացել է ԽՍՀՄ պետական մրցանակի սոցիալիստական աշխատանքի կրկնակի հերոսի կոչման։ Լենինյան մրցանակի պարգևատրվել է Լենինի 6 և 4 այլ շքանշաններով։ Արտեմ Միկոյանը մահացել է 1970 թվականի դեկտեմբերի 9-ին Մոսկվայում։ Ռուս-հայկական բարեկամության
Հայրենիքը դարերի պատմություն ունի։ Այդ երկու երկրների միավորումը մեր բազմադարյա համատեղ պատմություն է, եւ այն ոչ միայն ծածկված է վարդերով, այլ ձեռք է բերվել արյան։ Այդ պատճառով էլ այն դժվար է մոռացության տալ, եւ մենք պետք է այնպես անենք, որ այժմյան սերունդը եւս հարգի մեր միասին անցած ճանապարհը։ Ավիակոնստրուկտոր, տեխնիկական գիտությունների դոկտոր, ԽՍՀՄ գիտությունների ակադեմիայի ակադեմիկոս, ճարտարագիտատեխնիկական ծառայության գեներալ գնդապետ, սոցիալիստական աշխատանքի կրկնակի հերոս Արտեմ Միկոյանի անունով է կոչվել Մոսկվայի ավիացիայի թանգարանը։ Արտեմ Միկոյանը ամբողջ ճեությամբ հայ էր, նա բարեկամական կապեր էր պահպանում հայոց երևելիների հետ, հաճախ էր լինում հայրենիքում։ Նրա նախաձեռնությամբ Սանահին գյուղի դպրոցականների խմբերը պարբերաբար մեկնում էին Մոսկվա, անգամ գիշերում նրա բնակարանում։ Մեծ հպարտություն եմ ապրում, որ ներկա է մեր բոլոր հարազատները Մոսկվայից, Երևանից։ Այսօր ես հպարտ եմ, որ մեր բոլոր հասարակության բոլոր անդամներ ինձ հետ կանգնեցին, միաժամանակ մեր հյուրերին դիմավորեցին։ Նույն ոգևորությունը ես զգացել եմ 2005 թվականին Աչո Միկոյանի ծննդյան 100-ամյակին։ Ժամանակակիցները պատմում են, որ նա շատ էր սիրում լոռվա գյուղական ուտեստներ, և լոռուց հյուր գնացողները նրան մշտապես տանում էին մեր բարիքներից։ Մերի Կոլոլյան, Հրաչյա Պապինյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը եւ կրկին դսեղ։ Շաբաթ օրը Հովհաննես Թումանյանի տուն թանգարանում անցկացվեց թումանյանական ավանդական օրը, որը կազմակերպել էին Լոռու ձոր հայրենակցական միությունը, Լոռու մարզպետարանը, դսեղի գյուղապետարանն ու ամենայն հայոց բանաստեղծ տուն թանգարանի տնօրինությունը։ Դսեղում կրկին թումանյանական ավանդական օր էր, թումանյանական պոեզիայի ոգու օր, որին մասնակցելու նպատակով հյուրեր էին ժամանել Մայրաքաղաքից, Վանաձորից, Գյումրից ու հանրապետության այլ բնակավայրերից։ Մեծ Լոռեցու տուն թանգարանի բակում հավաքվածներին ողջունելու համար վերնահարկից մեղմախող քայլերով ընթառաջ իջնում է ամենայն հայոց բանաստեղծը, ողջունելով ինն անմահ ստեղծագործությամբ։ Բայց եկել եմ ես, նրանց եմ կանչում, դուրս եկեք կրկին շիրմից, խավարից, դուրս եկեք տեսնեմ, շոշափեմ, լսեմ։ Այնուհետև թումանյանական օրվա մասնակիցներին ողջույնի խոսքեր են ասում Լոռվա ձոր հայրենակցական միության նախագահը, Լոռու փոխմարզպետը, բանաստեղծ Լիպարիտ Սարգսյանը և ուրիշներ։ Ամեն հայ մարդու մեջ թումանյան կա, թումանյանի մեջ կար ամբողջ հայ ժողովուրդը, հայ ազգը, իր հոգսերով, իր ուրախություններով։ Ելույթներ են ունենում վաստակավոր արտիստներ Արմեն Հիսայանյանը, Ռուբեն Սահակյանը, մենակատար Մհեր Մելիքյանը, դսեղի դպրոցի սաները եւ ուրիշներ։ Անգնահատելի է Թումանյանի թողած ժառանգությունը, որն ամբողջությամբ շաղախված է հայրենասիրությամբ ու մարդասիրությամբ։ Թումանյանի հայրենասիրությունը կույր սեր չի ամեն մի հայի ու հայկականի նկատմամբ։ Դա նախ եւ առաջ ճանաչումն է, այն խորին ճանաչումը ազգի, նրա պատմության ու ավանդույթների, որ երկնում է իմաստնություն։ Թումանյանն ամենաիմաստուն հայն է, որի թողած ողջ քրական ժառանգությունն այսօր էլ կարող է բարոյականության, ճշմարտության ու ճշմարիտ ապրելաձևի, պետականության ազգային նպատակների ուղենիշ դառնալ, նշում են ելույթ ունեցողները։ Թումանյանական ավանդական այս տոնակատարությամբ կազմակերպիչները նպատակ ունեն հասարակությանը ներկայացնել առաջիկայում սպասվելիք մեծ Լոռեցու ծննդյան 150-ամյա հոբելյանական միջոցառումների նախապատրաստական աշխատանքները հենց այսօրվանից սկսելու անհրաժեշտությունը։ Այս փուլում մեր հասարակական կազմակերպությունը մասնագետներին միասին ձևավորում առաջարկությունների փաթեթ, որը հնարավորություն կտա ըստ արժանույն դիմավորել այդ հոբելյանը։ Այդ փաթեթը մասնավորապես ընդգրկում է հրատարակումների ուրեմն հատվածներ, որը ենթադրում են նրա ստեղծագործությունների նոր հրատարակությունը, սկսած ակադեմիական նոր հրատարակությունից, որը ցավոք հրատարակվեց մի ժամանակահատվածում, երբ որ կիսատ-պռատ հրատարակվեց, այսինքն գրքերի մի մասը ունեցան բարձր տպականակ, մյուսները մինչև 500 տպականակ, և այն ամեն ինչ առնչվում է Թումանյանի ժառանգությանը, դա և ինչու՞ չէ մինչև այսօր էլ շատ բնակավայրերում, ուրեմն արժանավոր կերպով չի ներկայացված Թումանյանը, և կա այսպես նախաձեռնություն Լոռվա տարբեր հատվածներում նրա կիսանդրիները կամ նրա արցանները տեղադրելու։ Թումանյանական օրվան մասնակցելու համար մի քանի տարվա ընդմիջումից հետո Գերմանիայից ժամանած Թումանյանի թոռնուհի Իրմա Սաֆրազբեկյանի խոսքով այսօր ավելի քան զգում ենք մեծ հայի իմաստուն խոսքի ու ազգանպաստ, պետականանպաստ գործունեության կարիքը։
Հիմա եթե նա տեսներ, թե ինչպես են վերաբերվում իրար, ես չեմ ասի, որ մերոնք իրար լավ են նայում, պետք է բարիություն լիներ, Թումանյանի ամբողջ կյանքը եղել է բարի լինելը, նա այդպես էր, և եթե դուք հիշում եք նրա քարակները, որ ասում են, վատը լավ եմ տեսել ես, այսպես պետք է երևի ապրեն է ժողովուրդ, և ես կարծում եմ, որ նա կլիներ անպայման ղեկավարս մեր ժողովրդին, ինչ որ ղեկավար էր, որ միամիասին լիներ ժողովուրդ, առաջնորդը կլիներ, նա եղել է առաջնորդ ընդմիշտ, դա այդպես է միշտ եղել, և կարծում եմ, դա այսպես կլիներ և այսօր էլ։ Թումանյանական այսօրվան մասնակից յուրաքանչյուրն իր հոգում ունի իր Թումանյանին, և այս միջոցառումից էլ յուրաքանչյուրը կհեռանա իր հետ տանելով մի նոր Թումանյան։ Ապերը հոգնածուղ տեր նման, նորը ժուխմած, ճորես բացանում, դեղնած դաշտերին իչելի աշուն անտար, կրկին ներքվել նաշուն, պախպար մեկ էտ պչում էք համի, կշում է տանում տեր վտերին։ Ենտեղ ուրովը խաղում էր ազատ ու ջուրն աղմկում անվերջ ու պշպրում։ Ու երկար գնում է տղան, թափարում է, ամ շատ հոյակապում է ստները տեսնում, բայց ամենի մեջ ինչ-որ բան պակաս է, տղան հետ է գալիս մայրիկին ասում է, մայրիկն ասում է, տղաս գտար տունը, ուրախ նայելով իր տղի վրա, նա ասում է, մայրիկ ամենից լավ տունը, որ գիտեմ, այս գորշ խրճիթն է, այսի խրճիթն է գետի եզերքին ծառերի տակին։ Մերի Կոլոլյան, Հրաչյա Պապինյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Այսքանն էինք նախատեսել այս թողարկման համար, եթերում Լոռու մարզպետարանի տեղեկատվության հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետարանի ժամհաղորդումներ, ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։